Աշխարհում ամեն 20 վայրկյանը 1 հեպատիտ C-ով վարակվում է 1 մարդ։ Հուլիսի 28-ը հեպատիտի դեմ պայքարի համաշխարհային օրն է։ Վարակվածների միայն 11%-ը գիտի իր հիվանդության մասին։ Հայաստանում հեպատիտով վարակված է մոտ 70 000 մարդ։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը վստահ ուղերձ է հղում, որ եթե մենք կարողանանք հայտնաբերել եւ բուժել հեպատիտները, ապա մենք կարող ենք հաղթահարել լավթիկ հաղցկեղը։ Պետք է նշել նաև, որ այս տարվա հեպատիտի միջազգային օրվա կարգախոսն է՝ հայտնաբերիր և բուժիր։ Աշխարհում B հեպատիտով ապրում է մոտ 250 միլիոն մարդ, հեպատիտ C-ով հիվանդները մոտ 71 միլիոն են։ Հայաստանում այն միջին տարածում ունի։ Հասմիկ Ղազինյանի խոսքով շատերը պատկերացում անգամ չունեն, որ կարող են վարակակիր լինել։ Սա գլոբալ խնդիրներից մեկն է համաշխարհային առողջապահության կազմակերպության համար, որովհետև ամեն 23-ը ամբողջ աշխարհում համարվում է ինֆեկտված կամ հեպատիտ B-ով կամ հեպատիտ C-ով։ Բժիշկները առանց սահմանների կազմակերպության անդամները քաղաքի կենտրոնում 2 ժամ հատուկ ակցիա են իրականացրել քաղաքացիներին տեղեկացնելու նպատակով։ Ինչ է հեպատիտը, ինչպես է փոխանցվում և որոնք են ախտանիշները։ Շուշան Ալեքսանյանը վստահ է, իրենց բաժանած թրուցիկները մարդկանց կօգնեն կրկին ստուգվել։ Բժիշկները և ուշքույրները թրուցիկներ են բաժանում անցորդներին, նաև հարցախաղ ենք պատրաստել ճշտելու համար մարդկանց գիտելիքները հեպատիտ C հիվանդության վերաբերյալ։ Հեպատիտ C-ն հիմնականում տարածվում է արյան միջոցով։ Հայաստանում 2017 թվականին գրանցվել է հեպատիտ B-ի 450 նոր դեպք, հեպատիտ C-ի 717 դեպք։ Հեպատիտ B-ով վարակված 40-ից 50 000 հիվանդ կա, C հեպատիտով 100 000։ Հեպատիտը ժամանակին չհայտնաբերելու և չբուժելու դեպքում այն վերածվում է խրոնիկ հիվանդության, վնասելով լիարդը։ Ավետիս Հարությունյան, Գոր Ստեփանյան, ժամը լրատվական։